بار يريكم زمان خوصان ماتو مكاني ماسين ورا ارتن الى انش بس اسمن ريسورس ابريلا بس كادني تارين مت فيرا كانغمن يارك دا شات فتانغا ور ريسكا ان غورتا استيخ ارتن نيمبس كاليس Եղեռնային ինչ որ մի բան է կատարվում այս ժողովրդի նկատմամբ, այս ժողովուրդը դա չի հասկանում, որտեղ գաղափար չունի ինչ բան է ատոմային էլեկտրակայանը, դա ամենակեղտոտ հոսանքն է, դուք հավատում եք, որ ատոմակայանը ամենամաքուրն է, ամենա այսպես տնտեսապես ավելի ձեռնտու ինչ-որ հոսանքա տալիս, չարաչար սխալվում եք։ Մեր ժողովուրդը օնկոլոգիական այս բոլոր հիվանդությունները ձեռք բերեց ատոմակայանի շահագործումից հետո։ Ես ապրել եմ Սայաթ-Նովա փողոցում և Ալավերդյանի խաչմերուկում, օնկոլոգիայի ինստիտուտը մեր բակում էր։ Այդ տարիներին, երբ դեռ ատոմակայան չկար, նոր էին սկսել շինարարությունը, Հայաստանում միայն ինստիտուտ կար, բայց հիվանդներ չկային, տարվա ընթացքում մեկ-երկու հոգի մահանային, թե չէ, այն էլ ամբողջ քաղաքում տարածվում էր, ասում էին, ինչ-որ մի հիվանդություն կա, ռակա, ասում են ռակա, ոչ որ կլուխ չէր հանում, թե դա ինչ բանա։ Իսկ օնկոլոգիայի ինստիտուտում հիմնականում բերում էին վիետնամցիներին, կորեացիներին, ովքեր պատերազմից քիմիական զենքի պատճառով մեծ վնասներ էին ստացել, թոքերի, դա համարվում էր ռակի նման մի բան, և բուժում ուղարկում էին, մենք շփվում էինք իրանց հետ, ռուսերն էին խոսում։ Այն գոլորշին, որ դուք տեսնում եք տուրբիններից, որ դուրս է գալիս, այդ տուրբինները սարացնող գոլորշին, դա ամբողջովին վերածվում է ամպի, և գալիս ինչ-որ մի տեղ խառնվում է մյուս ամպերի հետ և ծափվում է հողի վրա, բերքի վրա, դա ռադիոակտիվ ամպ է կոչվում, ինքը ամբողջովին ռադիացիայից է բաղկացած, այդ ջուրը, ամպը։ Երկրորդը այն գետը, որ կոչվում է սև գետ, դա տուրբինները սարացնող գետն է, որը մտնում է ատոմակայան, տուրբինները սարացնում, իսկ տուրբինները ունեն միլիոնավոր ճաքեր, որտեղից ռադիացիա դուրս գալիս, և ռադիացիան վերցնելով իրա հետ շարունակում է ճանապարհը մինչև Արարատյան դաշտ, և այդտեղ իրա հերթին է բերքը ամբողջովին, չնայած ինչքան գիտեմ այդ ջուրը չեն են օգտագործում, դա ինչ-որ անբնական ջուրը, սև լարթացած ինչ-որ ջուրը, եթե կարելի է ջուր ասել ընդհանրապես, բայց չեմ կարծում, որ չօգտա, գյուղացիների համար այսօր ջուրը թանկ հաճույք է, նրանք ինչ-որ պատահի օգտագործեն, ու այդպես մեր օրգանիզմը ամբողջովին քայքայվում է։ Դուք գնացեք տեսեք օնկոլոգիայի ինստիտուտում և այդ հիվանդանություն ինչ է կատարվում, արդեն մուտքից հերթեր են, գյուղերից բռնած մինչև քաղաքներ, գլխացավերը, մեր ժողովրդի ատամների վիճակը, մեջքի ցավերը, ոսկրային ցավերը, դրանք ամբողջովին կապված են ատոմակայանի հետ։ Ինչ է, ճապոնացիները, գերմանացիները մեզանից հիմար են, որ փակեցին ատոմակայանները, դա նրանք փակեցին
միայն վախենալով են բանից, որ կարող ինչ-որ վթար լինի եւ ատոմը դուրս բացնի։ Բայց այդ ընթացքում էլ ինքը նորմալ վիճակում էլ աշխատելու ընթացքում ամբողջովին ճարագայթում է։ Ես կարծում եմ, որ այս ատոմակայանի շինարարության հետ կապված բանակցությունները Ռուսաստանի հետ, դա ավելորդ բան է, մեզ պետք չի ատոմակայան։ Մեզ պետք չի, որովհետև մենք այն արդյունաբերությունը չունենք, որ ամբողջովին դրա տված հոսանքը օգտագործենք։ Դա մենք արտադրում ենք հոսանքը Իրանի համար, Վրաստանի համար, վաղը միսօր կարող է Թուրքիային էլ տանք, բայց մեր առողջության հաշվին։ Մեր կառավարությունը շատ բան չգիտի, եւ կարող եմ ասել, ինստիտուտներն էլ այդ թեմայով կարող է, ատոմակայանը գիտի, որովհետեւ նա գրականություն է ստանում տարին մեկ անգամ Միացյալ Նահանգներից, դա գաղտնի պոստպակետ է, որտեղ բոլոր ատոմշիկները, դրա մասնագետները իրենց ենթադրություններն ու գյուտերն են ներկայացնում, շատ համառ ու թագիր, եւ աշխարհում տվում է ընդամենը 50-ը շատ գաղտնի ամսագիր, տարեգիր կարելի ասել, եւ այնտեղ ամեն ինչ մանրամասն, այնտեղ լավ բան չկա գրած է դրա մեջ, ոչ մի լավ բան ատոմակայանի վերաբերյալ գոյություն չունի։ Մտքներից ընթանեք, այդ ձեր գլխացավերը, այդ ճնշումները ամբողջովին դրա հետ են կապված։ 90-ականներին, երբ պատերազմի ընթացքում ատոմակայանը փակեցին, մեր ժողովրդի մոտ հիվանդությունները վերացան։ Այդ ցուրտ ու մութ օրերին մենք չհիվանդացանք։ Ես Նորքում էի աշխատում։ Ես արդեն գիտեի, որ օրը աշխատանքի գնալուց տեսնում էի, որ Հոկտեմբերյանի ատոմակայանից գոլորշին բարձրանում է, այդ օրը ամբողջ մեր հիմնարկում մարդիկ կային, որ հատու գալիս էին, անալգին էին վաճառում, 100 հատու բերում էին, մարդկանց բոլորը թռնում ու առնում էին այդ անալգին։ Իսկ երբ կանգնացնում էին ատոմակայանը վերանորոգման, այդ ցավերը վերանում էր։ Մի խոսքով, լավ մտածեք, ժողովուրդ, եվ այդքան մի հպարտացեք, որ ատոմակայան ունեք։ Այդ ատոմակայանը, երբ որ ուզում էին Անդրկովկասում կառուցեին, խելացի ժողովուրդները հրաժարվեցին։ Իսկ ինչից որ նրանք հրաժարվում են, մենք ասում ենք՝ տվեք մեզ, այդ թույնը տվեք մեզ։ Մենք ուղղակի խլեցին, վրացիները հրաժարվեցին, ադրբեջանցիները հրաժարվեցին, որովհետև նրանք գիտեին դրա վնասները, իրանք իրանց ժողովրդին չէին ուզում թնավորեին։ Իսկ մենք ասեցին՝ չէ, տվեք մեզ, տվեք մեզ, ու այդպես շինարարությունը սկսեցին արտադրել։ Եվ այդ օրվանից մեր ազգը դառավ արդեն հիվանդոտ, հիվանդոտ ազգ, որ հիվանդանոցներում տեղ ու դաթար չկա այսօր։ Կարծում եմ, այդ պայմանագիրը ընդհանրապես, այսինքն պայմանագիր չէ, արդեն պայմանավորվում են, թե կառուցեն, չկառուցեն, եւ ինչ գումարով 6 միլիարդ պետք է նստի մեր վրա, թե ում վրա, դա ամբողջովին փաստորեն ռուսներինն է, բայց ո՞վ պետք է վճարի դրա համար, ինչ որ վարկավոր են Հայաստանի, մենք սարկենք, տանք իրանց, թանկ սարկենք, երժանգնով տանք իրանց։ Ռուսաստանում և Ուկրաինայում մինչ օրս գյուղեր կան, որ հոսանք չգիտեն ինչ բան։ Հարցրեք Հոպանչիներին, հարցրեք, ասեմ, նրանք մինչ օրս չգիտեն հոսանքը ինչ բան է, այդտեղ նրանք գազն էլ չգիտեն, Ռուսաստանի կեսը գազաֆիկացված չի, գազը դա անվնաս բան է, բայց
հոսամ չունեն, թող իրանց մոտ կառուցեն, եթե դա այդքան լավ բան է։ Ես կարծում եմ, այս ուղղությամբ ժողովուրդ, հիշեք իմ խոսքերը, դա շատ վտանգավոր խաղ ենք խաղում, չափազանց, մենք այս մի փոքր հողի վրա, եթե Աստված չանի մի վթար լինի, մենք հայրենիք ենք կորցնում։ Դե այդ մասին չեմ ուզում շատ ծավալվել, ես ինքս ծառայել եմ Սեյն Պալատինսկի ատոմական, ատոմային փորձարկումների պալիգոնում, հատուկ հետարշության համար ես աշխատել եմ բոլոր պրոցեսներում, և գիտեմ դա ինչ բանա, իհարկե նրա թույն է այդքան շատ չի ինչքան ատոմականին, եթե լասեմ ձեզ։ Մեր, նույն ես հարցը արդեն անցան, անցնենք մի հատ հայ ռուսական ռազմական համագործակցությանը, իբր նոր համագործակցություն սկսեն, և այդպես ինչ-որ ինչպես նախկինում է շարունակեն, գնեն թե նվեր ստանան, ինչ անեն, ես կարծում եմ, որ այդ մեր փորձը, այս չարաբաստիկ փորձը ցույց տվեց, որ այն զենքը, որը որ մենք գնում ենք կամ ինչ-որ չեմ հասկանում, պես էլ չիմացանք, նվեր են ստանում, արդում են, եթե նվեր են ստանում, ուրեմն դա հայ-ռուսական զենք է, եթե մենք գնում ենք, պետք է այնպիսի զենք գնենք, որ մենք կարողանանք օգտագործենք, իսկ դա կապված է Սպուտնիկների հետ, միայն նրանց տեղեկությունների հիման վրա դու կարող ես դա օգտագործել, դրա համար պետք է միանաս ՆԱՍԱ-ին կամ Ռուսաստանի Ռոսկոսմոսին, Ռոսկոսմոսին չգիտեմ, կարող մի քիչ ավելի անվստահելի է, քան ՆԱՍԱ-ն, որտեղ մեզանից հեռու են նրանք, այս Անդրկովկասի քաղաքականության մեջ նրանք այդքան շահագրգռվածություններ չունեն։ Հիմա եթե պատերազմ լինի, մենք զենքերը ո՞նց կարող ենք տանք, ինչով կարող ենք մենք օգնել Ղարաբաղի ժողովրդին, եթե թուրքերը այնտեղ անհամություն անեն, պետք է պատրաստենք կոմպյուտերշիկներ, պատրաստենք, այս պատերազմը ուրիշ է, դուք չեք տեսել, թե ինչ հետաքրքիր, ինչ հզորության փոքր ռումբով, փոքր 10-20 սանտիմետր բոյի ռումբով ինչ են անում տանկերին, տանկից հետ չի մնում, անգամ ցեպնել մանգակ չեք գտնի, հալում գնում է ամբողջովին, իսկ ստոլը 100 մետր հեռավորության վրա կգտնեք, դա ՆԱՏՕ-ի զենքն է, հզորագույն զենքեր են դրանք, և այդ փոքր նռնակ ասեմ, ինչ ասեմ, ռումբ ասեմ, դրանք բաց են թողնում այդ ԱԹՍ-ները, մենք կարող ենք գնել այդպիսի զենք և օգտագործենք, մենք պետք է ունենանք պայմանագիր, պետք է անդամավճար վճարենք, պետք է զարգացնենք, օրինակ մենք ունենք Թումո, որը երիտասարդներին փոքր տարիքից անգամ պատրաստում էին ինչ-որ մեր կարծիքով ինչ-որ մի մասնագետներ, որոնք որ մեզ պետք կգան պատերազմական շրջանում, պարզվեց ոչ, դա ինչ-որ հետաքրքրությունների տեղ է, անօգուտ մի բան, մենք այդպես էլ մասնագետներ չունեցանք, որ կարողանանք պատերազմի ընթացքում համակարգին միջոցով ինչ-որ հարցեր լուծել։ Դա արդեն ինչ վերաբերում է ռազմական համագործակցությանը Ռուսաստանի հետ, այսինքն այն ինչ-որ մեզ տալիս է, Ղարաբաղին չի տա, չի տա, Ղարաբաղը անպաշտպան է, շատ
վադրության մեջ է։ Մենք պետք է մեր սեփական ինչ-որ մի բան կարողանանք արտադրենք, մի ֆանտաստիկ բան, որ կարողանանք Ղարաբաղը պահենք, որ կարողանանք տանք Ղարաբաղին, որ կարողանանք պայքարենք էքսպանսիայի դեմ թուրքական։ Եվ ինչու միայն թուրքական։ Մեր ես հետ պատերազմյան շրջանում, մեր ես կան անդամալույց տղաների ուղղակի ապշելու բանը, մենք դրա տակից չգիտեմ ոնց ենք դուրս գալու։ Մենք պետք է աշխատանք ունենանք, աշխատենք բարձր աշխատավարձով աշխատավարձների, որ մենք կարողանանք այդ մարդկանց պահենք, որ անտերության չենք մատնելու մենք մեր զինվորներին, հեղված զինվորներին, անդամալույց զինվորներին, որդեգուրույս ընտանիքներին, պետք է աշխատենք, չէ որ պահենք։ Իսկ ո՞վ է մտածում մեր աշխատելու մասին, մեր աշխատավարձերի մասին։ Բյուջեից միանվակ կամ տարիների ընթացքում այդ բարձր մուծումները որտեղից պետք է դա, ամբողջ բյուջեն դատարկելու են, դան ու հետո կամ փախնեն, կամ կցեն հաջորդ կառավարության վրա, դե արի տակից դուրս արի։ Նայն կարող ասի, ախպեր, չեմ ուզում ես այդ կառավարությունը, դու մնա, դու էլ կառավարի։ Ո՞նց պետք է կառավարի։ Աջուձախ ամեն ինչ բաժանում են։ Եվ հետո, այդ անդամալույց զինվորները, ինչու պետք է իրենց տանը մնան, առավոտի ցիրիկուն, անտոնում գանված։ Տեղ չկա այդ մարդկանց ինչ-որ հավաքագրել, մի տեղ հետաքրքիր օրը անցկացնել, մարզանքներ, վարժություններ, թե որ նրանք հազարավոր ա նրանց քանակը, 2-3 հազար հոգի անպայման կլինեն, եթե ոչ ավել։ Եվ պարտադիր չի անդամալից լինի, համարդիկ հազար ցավեր ունեն, ձեռու ոտը տեղն ա, բայց ցավեր կան ներսից, մարդիկ ցավեր ունեն։ Մեր գլխավոր շտաբը երևի կտեղավորի մոտ 3000 այդպիսի զինվոր, որովհետև այդպիսի մեջ չենք, Հայաստանում գոյություն չունի։ Միայն պատուհանները եթե հաշվեք, արդեն հսկայական բան է դառնում դա, քանի հարյուրավոր հազարավոր պալատներ են դառնում։ Շատ չի մեր գեներալների համար էլ չենք, կարծում եմ չափազանց շատ է, ոչ թե շատ չի։ Մեր գլխավոր շտաբը աշտարակի ճանապարհի վրա մի քանի հարկ էր, և հաղթեցինք պատերազմը։ Հիմա այդ հսկայական շենքը պետք է տրվի և դարձնվի վերականգնողական կենտրոն, հոյակապ շինություն, հոյակապ հարմարություններով, չտեսնված հարմարություններով։ Եվ այդ ջիպերն էլ պետք է տրամադրեն, պետք է տրամադրեն, թող իրենք Ռենոյա ինչա փոքր մեքենաներով ֆրֆրան։ Իսկ ջիպերը պետք է, որ մարդուն հարմար լինի, ինվալիդներին հարմար լինի։ Այն ծախսերը, որ տալիս են շտաբի պահպանության համար, շտաբի ծառայությունների համար, լրիվ կբավարարվի բժիշկների նորմալ վճարեն, նորմալ ոչ թե ինչ-որ կոպեկներով, որ մարդիկ կարողանան սնվեն, ինչ-որ որ նրանք էլ են ինվալիդ դառնում։ Բժիշկները այդ ծանրությունը, այդ հոգեկան ծանրությունը իրանց վրա վերցնելով, այդ մարդիկ նույնպես կարիք ունեն, ընտանիքներ ունեն, պետք է պահեն, նրանց պահեն, այստեղ զբաղվեն այդ մարդկանցը, այս մարդկանցը սնունդ է պետք, ամեն ինչը պետք է արվի։ Եվ որ ասում են փող, անտեղի փողը շատ տեղեր է ծախսվում, չափազանց, այդ ամեն ինչը պետք է տրվի այդ գործին, վերականգնողական կենտրոնին։ Մենք գլխավոր շտաբի տակ ծնողները ես են պահանջում, են ձեզ ծնողներ, ոչ մի բան ոչ ոք չի տալու։
դա ոչ Փաշինյանից է ծախված, ոչ էլ մեր գլխավոր շտաբի պետից, նրանց հաշվի չեն առնում, հաշվի չեն, արդեն խապել են, ինչպես խապեցին մեր ճանապարհային ոստիկանի պետին, իբրև թե խապեցին պարսիկները, կհիշեք երևի, գնացել էր ընտեղից ներք բերելու, որ ճանապարհների հետ գծանշումները անեին, անձրև եկավ, լրիվ ջնջվեց, ասում է, պարսիկները ինձ խապեցին, դու պարսիկները ոնց կարող քեզ խապեն, եթե դու գնացել ես, մել ես առել, միլիոններ ես դրել գրպանդ, գնացիր, նստեցիր, ճիշտ է, բենզինի հարցով, որ խեղճետ գայշնիկներից պահում էր այդ բենզինը, իրանց հաշվին պետք է առնեին, մեզանից էլ քերեին մեր գրպաններից, որ կարողանային այդ փակեին. Այսօրվա մեր տնտեսական վիճակը ինչ-որ նոր ձև է պահանջում, որ ժողովուրդը կարողանա աշխատի, ժողովուրդ ջան, աշխատեք արտահանման վրա, մեր շուկան արդեն գնողունակ չի, պետք է խելացի բաներ, խելո գեղեցիկ դիզայնով բաներ արտադրեք, թեկուզ սնունդ արտադրելու մենք չափազանց մեծ հնարավորություններ ունենք, բերքը մարդիկ չիր չեն դարձնում, թափում են դաշտերը, օղի չեն քաշում դրանից, ինչ-որ խմիշկի չեն վերածում, ինչ-որ մի ծուլություն կա, ինչ-որ մի բար կա, որ միշտ օգտագործում, ասում են ձեր չի տալի, ձեր չի տալի, որովհետև աշխատանք պարունակող է, իսկ աշխատել չեն սիրում մարդիկ, մեր հայ ժողովուրդը հացից քարից հաց համող չի, այդ սուտ հեքիաթներին մի հավատացի, մի հավատա, չարքեր ժողովուրդ ասը, դու աշխատանքի սովոր չեք, աշխատեք, որ կարողանաք ապրեք, աշխատեք, որ տանեն հիմա Ռուսաստանի Սևահողեր, ասեք, սրա վրա ինչ աշխատենք Սևահողի վրա, քարչը լինի վրեն, որ շալակաստանենք ամիսներով, դաշտը ազատենք, նոր մի բան ցանենք, չէ, որ պատրաստին կա, դեզ էտի արդեն հետարքիր չի, ուտը շատ մեծ տերիտորիա, շատ մեծ աշխատանք է պահանջում դա, նույն է մեզ պետք է և ներմուծել, արտահանել են, ինչ-որ մենք ունենք, ինչ ունենք, ծիրանա, դեղծա, տանձա, չերեղ են սարքել, կամպոտեղ են սարքել, կամպոտեղ են չէ, ոտե մենք անգամ այդ բանկաները չենք արտադրում, նոր են սկսել ինչ-որ Աբովյանում արտադրել,